Ոչինչ, սիրելի հեռուստադիտողներ, եթե ազատ շփումն է, նախ թույլ տվեք ներողություն խնդրել ձայնից խզվածության համար, երևի այդքան էլ հաճելի չլինի լսել։ Դա տեղի ունենում որոշակյորեն ցածր IQ ունեցող մարդկանց հետ բանավիճելիս, իսկ բանավիճից խուսափել չի լինում շատ երբեմն, բայց ամեն դեպքում ուսամներով ամիտ կգտնվեք։ Դե ինչ երեք տեղի ունեցավ ՄԱԿ անվտանգության խորհրդի նիստը երեկոյան, ինչպես հետո նայում էի համացանցում, բավականին ակտիվ են եղել մեր քաղաքացիները և դա գովել է իսկապես, այո, շատ ճիշտ է, երբ որ քաղաքացիները հետաքրքրվում են աշխարհում տիրող իրավիճակներին, գուցե սկզբնական շրջանում շատ բաներ չհասկանաք, բայց հավատացնում եմ, հետևական լինելու արդյունքում կսկսեք արդեն ըմբռնել, նկատել եւ այլն, իսկ դա նշանակում է տեղեկացված լինել, տեղեկացված լինել իր հերթի նշանակում է զինված լինել, դա վաղուց եկած խոսքա, ուրեմն մեր թուլությունը հենց ինչում ներկայանում, այ շատ խոսում ենք, չէ, ինչու պարտվեցինք, ինչու պարտվեցինք, այո, նաև այն պատճառով, որ մենք տեղեկացված չենք եղել, տեղեկացված չենք եղել, դա ինչ պատերազմ է, մինչև այսօր շատերը տեղյակ չեն, ցավոք սրտի, որովհետև շարունակում են լսել այն անձնավորություններին պատկանող կայքերին ու հեռուստադիտողներին, ովքեր որ տասնամյակներ շարունակ չեն էլ ցանկացել բլոկադայի են ենթարկել լրատվական դաշտը, վերցրել են վակուումի մեջ և չեն ասել ու հիմա էլ չեն ասում, կամ հիմա եթե տեսնում են, որ ամեն դեպքում մարտահոսքեր կան, իրենք փորձում են հնարավորինս մանիպուլացնել և այլն, ամեն դեպքում կարծիքներ կային բավականին հակասական, իհարկե հիմնականում ոչ պրոֆեսիոնալ, բայց ամեն դեպքում ուրախալի էր տեսնել, որ քաղաքացիները հետաքրքրված են և դիտում են։ Կարծիքների մեջ կային նաև պրոֆեսիոնալ կարծիքներ, իհարկե մենք կսպասենք այս շրջանում երևի թե շատ քաղաքական վերլուծաբաններ մեզ ավելի մանրամասն են կներկայացնեն, թե ինչ դետալների վրա էր հարկավոր ուշադրություն դարձնել և այլն, և ընդհանուր առմամբ մեր քաղաքացիները շատ ավելի տեղյակ կլինեն, որովհետև պրոֆեսիոնալ լեզվով բացատրել, նկարագրել, ներկայացնել, մանրամասնել, ամեն դեպքում իր արդյունավետությունը մի փոքր այլ է լինում, իսկ այս պարագայում ասեմ հետևյալը, որ թող այստեղ հիմնաբերաբար չշահարկեն այն հանգամանքը, թե Հայաստանի ելույթը գուցե թույլ էր, այստեղ կան երկու ճամբարներ դարձյալ, երկու հայտնի ճամբարներ, մի կողմում ասում են, որ Արադ Միրզոյանի ելույթը շատ լավն էր, մյուս կողմում ասում են բավականին թույլ էր, իմիջիայլոց բավականին թույլ էր ասողները հիմնականում գիտեք որտեղից, իհարկե հասարակ շարքային քաղաքացիներին միջից անելով, որովհետև շարքային քաղաքացին կարող է օրինակ ասի, բայց ինչ բանը խիչ ասեց, այն ինչ բանը ինչի էսպես չասեց, իսկ օրակարգը ամբողջովին այլ է, քաղաքականությունը հենց դրանով էլ տարբերվում, որ պիտի օրակարգին համահունչ ելույթ ունենաս, իհարկե դիվանագիտորեն հմտորեն կարողանալով օգտագործել նաև որոշակի տարածություններ և խոսույթներ, ինչ անում էր ադրբեջանական կողմը, բայց ադրբեջանական կողմի ելույթը չափազանց թույլ էր, ցավոք այնտեղ եղավ միայն մի դեպք, որը որ չեմ կարծում, թե լուրջ բան կփոխի, բայց ամեն դեպքում դա ցույց էր տալիս նաև մեր ազգի ոչ հետևողական լինելը համացանցերում, ժողովուրդ ջան, պիտի մի բան հասկանանք, որ համացանցերը Facebook, չգիտեմ այնտեղ Instagram, Telegram և այլն, դրանք 21-րդ դարում ոնց որ իրանք իրանց ձևով նման լինեն բանին, որ ցուցմունք տալուն, հասկանում եք, կամ գաղտիկներ բացահայտելուն, անձնական կյանքի նկարագրին և այլն ինքնակենսագրականի, այսինքն եթե այն ժամանակ կեզանից հարցնում էին ինքնակենսագրական, ինչ որտեղ աշխատանքի ընդունվելու կամ ուսման ընդունվելու դու տանում էիր, այսօր մտնում են Facebook-ըդ, տեսնում են, թե դու ով ես, արդեն կենսագրությունը տենտեղ դրածը, և դա պատճառը, որ իսկ մենք դեռ չենք սովորել ճիշտ օգտագործել համացանցը, այո, շատ լավ է, երբ որ մարդիկ կարողանում են իրենց ժամանցներից նույնպես կիսվել, իրենց ուրախությունը նույնպես կիսվել, բայց պիտի նաև հասկանալ, պետք է ուղղակի այս ցալկերի մեջ տեղավորացնել, որ բաներ կան, դրանք խանգարելու են պետությանը, ու տեսեք ինչ ստացվեց, Միրզոյանի ելույթին դեռ կանդրադառնանք, բայց քանի որ խոսքը այսպես եկավ, ասեմ ինչ ստացվեց, վերցրեց
ինչ որ ցույց տվես, թե տեսեք, ասում եք Արցախում բանա սովամահ են լինում, խնդրեմ, սա փաստ, որ սովամահ չեն լինում, մեծ հարսանիք են անում, չգիտեմ, բարձրակ տորթերով եւ այլն, ուրեմն ասեմ, լավ եք անում, հարց չկա, ոչ ոք չի ասում, իրավունք չունեն անեն, չէ, ուղղակի խնդրում ենք, շատ լավ հասկանալով իրավիճակը, փորձեք դրանք գոնե ժամանակավորապես պահել, գոնե ժամանակավորապես, իմիջայլոց մի քանի անգամ մեր հիմնական հեռուստադիտողները կփաստեն, մի քանի անգամ այստեղից ասել եմ, մենք մոնիթորինգի տակ ենք, ոչ միայն մենք, Ադրբեջանն էլ, մոնիթորինգի տակ ենք, ցանկացած շարժում վերահսկվում է, ցանկացած գործողություն վերահսկվում է, ինչը որ կարա հարկավոր լինի, խնամքով հավաքվում եւ պահվում է, մի քիչ եկեք այս շրջանում ավելի զուսպ լինենք ու երկար մտածելուց հետո միայն հրապարակումներ անենք, տեսնենք, հասկանանք, մենք հաստատ չենք վնասում ոչ մեկին, ու չասենք, հա ինչ, ես իմ ուրախությունը կուզեմ կդնեմ, կուզեմ չէ, չէ, գոյություն, այ, եթե մարդիկ ժամանակին նստած նմանատիպ հաղորդումներ դիտելուց լինեին, կհասկանային, կլսեին այդ խորհուրդը ու այդ հիմարությունը չէին անի, իսկապես ես չեմ ուզում վիրավորել իրենց, բայց առարկա ինքը հիմարություն է, ու ես վստահ եմ, եթե դա ցույց է տվել, այնտեղ ավելի շատ բաներ ունեն ցույց տված, որովհետև մոնիթորինգի տակ ենք, բոլորը բոլորի վրա բաներ են հավաքում, այ ոնց էր միջազգային դատարանի ժամանակ նույնպես, տեսակ որ համացանցային ֆոտոներով, լրագրողների խոսույթներով, մեջբերումներով էր գնում ամեն ինչ, դրանք հիմք են ընդունվում, կարող է ժամանակին դրանք հիմք չեն ընդունվել, բայց այսօր դրանք հիմք են ընդունվում են, հասկանում եք, մեռել ենք ասելով, էլ ինչքան ասենք, ախր ամենավատն էն ա, որ շատ մանրամասներ երբեմն չենք կարողանում ասել, որովհետև այդ մեր մանրամասն ասածը նույնպես կարա դիտվի, որ ինչ որ հրահանգ կա ու դա նույնպես օգտագործվի մեր դեմ, դրա համար ընդամենը տակը մնում ա վստահությունը, որ ասում ենք, խնդրում ենք, դա մի արեք, ու պետք ա վստահել, ասել լավ, ես մարդը ուրեմն մի բան գիտի, որ ասում ա, եկեք չանենք, գոնե որոշ ժամանակ չանենք, կամ ես մարդիկ մի բան գիտեն, որ անընդհատ ասում են, հիմի որ դնենք մանուշակ մանկապարտեզ սարկենք, սա մանրամասնենք, դրանից էլ ոնց ենք շահելու, ասելու են դենի ասել էր, են էլ չարեց, հետ էլ աշխատելու իրանց օգտին, ես չգիտեմ ինչքան կարելի ա սա բացատրել, հիմա ես կցանկանամ անդրադառնալ Չոպա Սաֆարյանի գրառմանը, Հայաստանի Հանրապետության Դաշնակցային ու Անվտանգ, հա, մի քանի բան մինչև վաղ ուղիղ եթերում կվերլուծենք անվտանգության խորհրդի նիստը, ՄԱՀ-ից, այսինքն իր հասարակական կազմակերպությունից ուղիղ եթեր կանի այսօր, Հայաստանի Հանրապետության Դաշնակցային ու Անվտանգային Ճարտարապետությունը գծած երեք նախկին նախագահները թող նայեն նիստում Ադրբեջանի ռազմավարական ընտրության Թուրքիայի ելույթը, հոգուտ իրեն, ու թող նայեն իրենց ընտրած ռազմավարական դաշնակցի Ռուսաստանի ելույթը, հոգուտ իր դաշնակից Հայաստանի, չնայած անգամ այդ բառը չօգտագործվեց, ասվեց Ռուսաստանի համար բարեկամական Ադրբեջանն ու Հայաստանը, բայց սա դեռ ծաղիկ է, ոխեր իմ դաշնակիցը կատարելապես լեգիտիմացրեց Աղդամի երթուղին, այն համարժեք համարելով Լաչինի Միջանցքին, հասկանում եք, չէ, ասում էր բանը, եկեք Աղդամը բացենք, մի օր հետո Լաչինը բացենք, իմիջիալոց դրանով հենց խոստովանում էր Լավրովը, որ Լաչինը փակ ա, թե չէ ինչու պիտի մի օր հետո Լաչինը բացվի կամ ինչ-որ օր պիտի բացվի, որովհետև խոստովանում ա, որ փակ ա, բայց այնտեղ գնացել հոգուտ եղբայրական Ադրբեջանի բանը խոսում, այստեղ ասելիքներ չկան, տիկնայք և պարոնայք դաշնակցականներ և հանրապետականներ ու մանրմուներ սրանց արող կարգուցներ, չկան ասելիքներ, դերնում եք դաշնակիցը ոնց նա լինում, ասեմ ավելին, երբ որ կաղում ա, սայտակում ա Ալիևը, դաշնակիցը Թուրքիան արագ շտկում է այդ իրավիճակը, իսկ մեր պարագայում, երբ որ որևիցը մեկը կաղացել ա, դա այսենց բանը առած, ուրակն առած վազել են, որ մեջը սատկում ա, բանը ուրակն առած վազում են, դեռ լավ է, որ Եվրամիության ներկայացուցիչը կատեգորիկ նշեց, որ դա այլընտրանք չի կարող լինել Լաչինի երթուղուն, ու երեք նախագահներն էլ նայելուց հետո չասեն, թե Նիկոլը կամ հեղափոխությունն է մեղավոր, այսինքն
այո, հատուկ դիտողը, հատուկ կարծիք ներկայացնելուց Եվրամիությունը շեշտեց, այդ խոսքը շեշտեց, որ անկախ նրանից աղդամքը բացեք թե չէ, Լաչինի մասին է խոսքը, որովհետև դա երակողմ հայտարարության մեջ է, պիտի դարվի, չգիտենք էլ ինչ ճանապարհները ապագայում կլինեն, մի քանի օր առաջ էլ մամուլի ասուլիսին, եթե չեմ սխալվում, Փաշինյանն էր ասել, աղա լուսին էլ ճանապարհն է, չէ, կներեք Ֆրանս պրեսին, թե որին տված հարցազրույցում, բայց էականը, որ գրված կա, որ ինչը բաց լինի, փակ լինի, Լաչինի միջանցքը պիտի բաց լինի, սրանք քաղաքական աշխատանքներ են, ժողովուրդ ջան, հետո շատերն ասում են, հալավ, բայց յանի աշխարհը չգիտի, որ ճանապարհը փակ է, ես ինչ են այսքան մանրամասնում, այո, հավատացեք, որ աշխարհ, դա այ հենց տեղել է, էլի գալիս մեղավորությունը մեր չիմացության, որովհետև մեզ միշտ համոզել են, թե սաղ աշխարհը Հայաստանի շուրջ է պտտվում, ու ամբողջ աշխարհը նստած նայում է Հայաստանում ինչա տեղի ունենում, հասկանում եք, աշխարհում այսօր շատ ազգեր են սովամահ լինում, շատ ազգեր են վերանալու եզրին կանգնած, շատ ժողովուրդներ, շատ պետություններ են իրենց տարածքներով հարցականների տակ, ու ինչքան էլ որ մեր դիվանագետները փորձում են հասցնել առաջին կարգի ուշադրության, իսկ մաք անվտանգության խորհուրդը ամենաբարձր ամբիոնն է, քաղաքականության մեջ դրանից բարձր ամբիոն գոյություն չունի, ու այնտեղ արծարծել Արցախ բառը, Արցախի հարցը, քաղաքացիների հարցը եւ այլն, Լաչինը, անուն ազգանուններ, ովքեր են բանը, դա արդեն մեծ աշխատանք է, մեծ աշխատանք, այո, այո, աշխարհը կարող է չտեսնել, ինչի՞ է ձեզ տվում, ադրբեջանցիք սպասում են, որ դու մի բան ցույց տաս, իսկ իրենք հազար ստերի մեջ ու իրենց հնարավորություններով, այդ հիմի որ ասեմ, էլ կասեն նախկիններին ես գնում, այո, նախկիններին պիտի գնան, որովհետև հիմա այդ ծառի պտուղներն ենք հավաքում, այդ հետևանքներն ենք փորձում մարսել, որը չենք կարողանում, որովհետև եթե դու ժամանակին դիվանագիտություն ունենայիր նորմալ, մտած չլինեիր մի երկրի շահերը սպասարկելու գործին լծված չլինեիր, այսօր կունենայիր ռազմավարական դաշնակիցներ, ռազմավարական դաշնակիցներ, հասկանում եք, կունենայիր հարաբերություններ, բայց մենք չենք գնացել դրան, եւ այո, պիտի մեր դա, իսկ Ադրբեջանը գնացել է, այդ 20 տարին, ոնց է, երկու մարդու ընկերությունը ոնց է լինում, ժամանակապետ չէ, որ հասկանան, որ իրանք ընկերներ են ու լիարժեք վստահ են իրար, դե պետությունների մակարդակով պատկերացրեք, ինչքան ժամանակ ենք կորցրել, այն որ ասում եմ, սրանց թալանածը մի կողմ, սրանց ամենամեծ թալանը մեր ապրած ժամանակն է, դրա մասին եմ նաև ասում, շարունակենք, դեռ լավ է, որ Եվրամիության ներկայացուցիչը կատեգորիկ նշեց, որ դա այլընտրանք չի կարող լինել Լաչինի երթուղուն, ու երեք նախագահներն էլ նայելուց հետո չասեն, թե Նիկոլը կամ հեղափոխությունն է մեղավոր, Ռուսաստանի ստրատեգիական պլանները Կովկասում ու հենց այսօրվա տեսլականով շարադրվել է ավելի վաղ, քան Նիկոլ Փաշինյան կար քաղաքականության մեջ, 1000 ապացույց ցույց կտամ, այսքան Սոպա Սաֆարյանը իմ կարծիքով պնդում է, որ դեռ Լևոն Տեր-Պետրոսյանից է, այո, գալիս էս ամեն ինչը, իսկ վարչապետ Փաշինյանն ու Յուրի իշխանությունն էլ մեկ անգամ էլ նայել նիստի այդ պատկերը ու հետևություններ անեն, կարողանալու են ապահովել Հայաստանի ու Արցախի անվտանգությունը, եթե տակավին ընդդիմանում են, ընդունում են, որ մենք նման դաշնակից ունենք, եւ այո, այստեղ քննադատաբար վերաբերվում ներկայիս իշխանություններին, այո, սա առողջ քննադատությունն է, այն բևեռականները այսօր ինչ է պատրաստվում դուրս գային, չգիտես ինչեր անեն, սա առողջ քննադատությունն է. Երկրորդ, Ալբանիայի, Բրազիլիայի ելույթները Ռուսաստանից հետո ավելի ցածր կարգի տարածություններ էին, բայց ցույց են տալիս մեր աշխատելու ուղղությունները, արաբական Էմիրություններն էլ առանձնապես հաճելի չէր, բայց դեռ տանելի են, արաբական Էմիրությունների հետ ինչ կապեր ենք ունեցել, գիտեք, ոչ մի, եթե չեմ սխալվում, արաբական Էմիրությունները առասարակ Հայաստանի անկախությունը չեն ընդունել, ինձ սպասում եք ասել, վայ, ճիշտ են ասում հայերը, թող այնտեղ, հա, երեք, Միացյալ Նահանգների ելույթը զարմացրեց իր թուլությամբ, թեպետ ամբողջական գնահատական կտրվի, երբ բանը հասնի ռեզոլյուցիային կամ հայտարարությանը,
Իդեպ նրանք ովքեր սպասում էին թե դա այսօր է ընդունվելու, պետք է իմանան, որ դա այդպես չեր լինելու, ի սկզբանե, ու ավելոր սպասումներ այսօրվա քննարկումից ունենալ պետք չէր. Արցախի մեր այն սակավաթիվ հայրենակ, այո, ժողովուրդ ջան, շատերն են հարցում, բալա, վերջը. Շատերը սպասում են, որ հենց այսօր էլ պիտի լինեն, բայց չէ, այդտեղ էլ դեռ աշխատելու տեղ կա. Արցախի մեր այն սակավաթիվ հայրենակիցներին, ովքեր անզուսպ ցանկություն ունեն իրենց անձնական ու ընտանեկան կյանքը հրապարակելու, արժե շնորհավորել։ Ձեր լուսանկարները ցուցադրեցին նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, այնպես որ կիսաբաց լուսամուտները կամ Facebook-ը այլևս համարեք ձեր կլասին անհամապատասխան։ Դժվար չէր տեսնել վերջին շաբաթներում, թե Ալիևի պրոպագանդայի կարկառուն դեմքերը ինչպես են խնամքով ու ուշադիր իրենց լենտայի վրա հավաքում բոլոր հարսանեկան պարերի, տորթերի, ծնուտների տեսանյութերն ու լուսանկարները, թեպետ հանուն արտահայտության ասեմ, ադրբեջանի ներկայացուցիչի ելույթի այդ հատվածը ոչ մեկի համար ազդեցիկ չի լինելու, հարցը մեր որոշ հայրենակիցների անզսպությունն ու անհեռատեսությունն է։ Համաձայն եմ ամբողջովին, ամբողջովին եմ համաձայն։ 120,000 հոգանոց Արցախում դժվար է տեսակ պրոպագանդա փողոցներում ծավալել, խոսակցություններում, բակային զրույցներում, հանդիպումներում, դժվար է, դժվար չի, ապա ինչու չեք անում, գոնե այդ աշխատանքը ինչի չեք անում, այդ էլ ոչ տեխնիկայա պահանջում, ոչ գազ, ոչ ջուր, այն Վանեցու հայտնի անեկդոտի նման է, ասում է, բանա, Վանեցու մոտ մարդա գալիս, ասում է, հետդ խոսելու բան ունեմ, ասում է, գրավոր թե բանավոր, ասում է, բանավոր, ասում է, կնիկ լույսը անջատի, լույսը պեջի, բանավոր խոսույթով առանց ծախսի կարող եք ես հարցրել, լուծել պրոպագանդայի, ինչի չեք անում, ինչի չեք արել, կամ ուղիղ գծով տեսնում եք, ինչ էր տանում, խանկենձի, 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 տանելու են, տանելու են, իսկ ես հիշում եմ, դպրոցական է, երբ մի օր դպրոցում, եթե չեմ սխալվում, երևի մի 5-րդ, 6-րդ դասարան էի, նայում եմ Արցախի քարտեզն է դրած, վերևը լատինատար գրածը հետևյալը, Republic of Նագորնի Ղարաբաղ, Նագորնի բառը, ռուսերեն բառը, չէ, Նագորնի, լեռնային, Ղարաբաղ, շատերն ասում են ադրբեջաներենա, բայց ոչ, այդպիսի կոմպլիմենտներ մի արեք, ադրբեջաներեն լեզու, որպես այդպիսի գոյություն չունի, դա եթե չեմ սխալվում, ավել շատ իրանական ծագում ունեցող բառը, թարգմանությունը լայո, շատ լավ գիտեք, անգլերեն գրառումով, անգլերեն գրառումով, ռուսերեն, ադրբեջան, ասում եմ աղբեր, հիմի նայեք, գրած է Republic of Nagorno Karabakh, ու մենք հիմի սրանով աշխարհին ուզում ենք ասենք, որ դա հայկական է, սկի անունը գրելուց հայկական չեք գրել, գիտեք ինչ են արել, մի ատել երկու ստերեց, ես պատմությունից լավ եմ եղել, շատ լավ եմ եղել, բայց պատմությանս այն մի դա ուսուցչի հետ, բոլորի հետ չէ, երեք հատ դպրոց եմ փոխել, այն մի դպրոցում պատմությանս ուսուցչի հետ իրար հետ լեզու չէին գտնում, այդպես բաների համար, որովհետև են ձեր երանելի սովետական միություններում, երբ որ երազանքի պես եք հիշում, այն ժամանակ պիտի այսպես նստեր ու ինչ ասում էին, ասեր, այո, չէր կարող դու քո կարծիքը ասել, այդ դպրոցներն ենք, չէ անցել, այդ ստրկամտությունը այդտեղից է մտել մեր ուղեղները, որ եթե ես ինչն է, ուրեմն որ ասում է, այո, դուք ճիշտ եք, որ մեկ ուզմը պտտվեցի, դու սուտը մեռնի, որ ճիշտ է, իսկ ես պայքարել էի մոտ, շատ ավելի խորը մանկությունից եղել, ասեմ 6-7 տարեկան ես դեռ մանկապարտեզից, սա երևի տեսակ է, չգիտեմ, եվ դրա ձեռքը այո, միշտ քաշվել եմ, 3 դպրոց, 2 տեխնիկումում կուրս, 2 Հայֆիլմ կինոդերասանի ստուդիայում կուրս, բանակում 6-7 ճաստ, բոլորը եղել են պայքարի մասին, բոլորը եղել են սեփական կարծիք հայտնելու մասին, Սյոպես Աֆարյանի ևս մեկ հետաքրքիր գրառում արել համարոտ, դա էլ արդեն թողնենք եթերի երկրորդ հատվածին, կարճ դադար մեր եթերում։ Դե ինչ, վերադառնանք սիրելի հեռուստադիտողներ, անցնենք հաջորդ գրառմանը պարոն Սաֆարյանի, մի բանելու այսօր վեր, գիշերն է գրել, տեսնում եմ, որ Հայաստանի ելույթը թույլ է համարվել, առնվազն այն հիմքով, որ Ռուսաստանի
Այո, Լաչինի միջանցքի փակման թիվ 1 պատասխանատուի հասցեին կոշտ ու վաստակած քննադատություններ չի պարունակել։ Եթե անգամ անտեսենք պատանդի այն վիճակը, որում հայտնվել են Արցախը, Հայաստանը, ու գտնում եք, որ պետք էր ՄԱԿ անվտանգության խորհրդում այս պահին նրա կազմի մեջ մտնող երկրներին պառակտող ու միջանցքի բացման թեման անհարկի աշխարհ քաղաքականացնող թեմա մտցնել, ապա դա նշանակում է, կամ դեռ չեք պատկերացնում, թե բանաձևերն ինչպես են ընդունվում, կամ չեք ուզում պատկերացնել։ Դուք ուզում էիք, որ Ռուսաստանը լեգիտիմ պատճառ ստանար իր շահերի տեսանկյունից վետո դնելու համար։ Տեղից էլ այդ շահագրգռվածությունը կա, ու պետք էր հենց խուսափել, որ թեման չկապվի իր կենսական շահերի հետ, այլապես ով կմեղադրեր նման դեպքում Ռուսաստանին, եթե իր վետոն պատճառաբաներ ոչ թե Ադրբեջանի հետ ռազմավարական դաշնակցությամբ, այլ որ իրեն վատ տղա են համարել։ Դուք չտեսաք, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում դեռ կան երկրներ, որոնք նույնպես «սպասիբա Ռասի» են ասում, դե ուրեմն թեման փակեք։ Այո, դարձյալ համաձայնեմ ինչով, այստեղ նույն խոսակցությանը պիտի վերադառնանք, զգացմունքներով երկիր չեն կառավարում, զգացմունքներով գնահատականները ճիշտ չես տա երբեք, սա ասմունքի մրցույթ չի, սա դիվանագիտություն է, որտեղ ռեալ հաշվարկներ կան, հազար նուրբ թելերի մեջ, մեծ կծիկների մեջ, ու այո շատ դեպքերում կարող է, գիտեք ինչ, անգամ քննադատությունը պիտի տեղ ու ժամանակ ունենա։ Ռուբեն Մերաբյանը գրառումը կարդամ, Ալբանիայից բողոքներ, բողոքողներ, դե Ալբանիայի Ալբանիան տեսակ ոնց իրեն պայց լրիվ պրոադրբեջանական, Ալբանիան ոնց որ Ադրբեջանի Արցախը լիներ, որ սկի Արցախը Հայաստանի համար այս պայդրությամբ քաղաքական իմաստով այդպես չի, Ալբանիայից բողոքողներ, իսկ մտածել եք, որ այլ պատկեր կլիներ, եթե ժամանակին Հայաստանը ճանաչած լիներ Կոսովոյի անկախությունը, ոչ թե գնարտենար կռեմլին իրան ինչ ասում, տենց խելոք ասեր, հարց չկա պապա ջան, սենց կանեմ, ոչ թե գործեր այլ երկրի շահերից, տվյալ դեպքում Ռուսաստանի, այլ իր պետականության շահերից, բայց պիտի այդքան համարձակություն ունեցող ղեկավարներ ունենայինք մեր երկրում, այն որ ոյին են խաղում, իմ իջայլոց ես աշկս երբեմն ընկնում է, հաղորդում է, երբ որ շատ դիտորդները ասում են, որ գնել բանը մեղ մեզ խոսում բանը, ասեմ, կարող է ձեզանի շատերի յութուբով են նայում, բայց սա հեռուստատեսությունը, ես այո պետք է բարերը մի քիչ իմ անձնական ֆեյսբուքյան էջը չի որ, կուզեի ասեի ավելին շատ դեպքերում հավատացած է, 21, և երկրորդ, են մարդիկ, ովքեր որ լսում են, ու առանց հասկանալու մի հատ հայհոյանք են գրում, գնացեք ձեր մայրերի, քույրերի, կանանց մոտ հայհոյանք գրեք, գնացեք մեկը կա բունկերային առնետ, դրա եթերի տակ ինքնա հաստատվեք, դա ձեր մաքսիմումն է, այնց դրանով ցույց եք տալիս, որ ապուշ եք, ապուշ եք, կարող եք ինչ-որ բանի հետ համաձայնով, որ չի, դա համեցեք, ես ինձանից օբյեկտիվ մարդ երևի չլինի այս աշխարհում, ես հանգիստ քննադատությունները հասկանում եմ, բայց դուք մտնում զակազով, հետո գնում շեֆին ասում եք, չէ, շեֆ ջան, տես ես այդքան դուխ եմ ունեցել, մտեք գրել եմ, չէ, ես չի ձեր մաքսիմումը զրույցների ժամանակ, այդ չի, դրանով ցույց եք տալիս դու ով եք, իսկ եթե հատկապես դուք Քոչարյանի համար եք այդ ամեն ինչ անում, Քոչարյանը ժամանակին ասում էր, ես երկրի միակ տղամարդն եմ, ու եթե դուք այդքան համաձայն եք նրա հետ, նրան վերցրեք տարեք մցրեք ձեր օջախ ու ձեր տան մակարդակով դարձրեք միակ տղամարդ, լավ, ու ձեր ցանկություններն ու նպատակները այլ քաղաքացիների պարանոցին մի պատատեք, երկիրը տվեք մեզ, մենք կառավարենք, դուք չեք հասկանում ինչի մասին է խոսքը, ոչ ոք չի ուզում երկիրը թողնի ժողովրդին, ոչ ոք, բացի Փաշինյանից, ոչ ոք չի ուզում, օտվեք մեզ, որ ասում ես, լավ է ձեր մեզը, պարոնեք մեզ,
Մենք սև ու սպիտակ չենք, լավ, դեղին, մեզեր, ախար ես երկիրը մենք ենք, պիտի թողնվի մենք, ոչ թե մեզ, հասկանում եք, ոչ ունենամ նորմալ բացատրեցի, ոչ ոք չի ուզում ժողովրդի կարծիքը հաշվի առնի, մի կողմից խոսում են սահմանադրական բանից, սահմանադրությունը ասում են, բայց սահմանադրությունն ասում են, որ ես երկիրը պատկանում են ժողովրդին, ժողովուրդն է որոշում ընտրությունների միջոցով ոնց իրացնի, ով պիտի իրացնի իրավունքները գործողությունների մեջ որոշակի. Ժողովուրդը որոշել է, հարգեք այդ որոշումը, ու գնացեք աշխատեք, տվեք մեզ, դուք ով եք տանք ձեզ, մենք երկիր ոչ մեկի չունենք տալու, մենք երկիր ասկի Փաշինյանին չենք տվել, ուր մնաց ձեզ տանք, մենք երկիր ընդակարակ ձեզնից հազիվ հետ ենք վերցրել, ու փորձում ենք դարձնել պետություն, ինչին հակառակ եք դուք գործել, շարունակ եմ մեր ապե, այ եթե հակառակ գործելուց չլինեիք, կգնայիք Կոսովոյի անկախություն կճանաչեիք, եթե Արցախ սիրող լինեիք, իսկ Արցախը ղեկավարող տգետները Պրիշտինա Զանգեին, այլ ոչ թե այն պատանի Զորի Բալայան փայտ փորիկի նման շապատմեք Պրիտնեստրիվովիեի եղբայրներին, ու ոնց նայում եմ, ռուսներից բեսամտ գոհ են այդ բողոքողները, որովհետև դժգոհ չեն, լավ, ուր եք հասնելու ես մակարդակով, իսկապես ես Ռուսաստանի ելույթից դժգոհողներ չունենք դաշտում, վաշտում, ոնց են ասում, զորանոցում, Ռուսաստանի ելույթը բոլորի տակ գոհացրել, ընդդիմադիր ձեզ հռչակած քաղաքական ուժեր, դրա համար եք ուզում մտցնեք այլ միութենական կազմերի մեջ, որպեսի հնարավոր լինի հնարավորություն ունենան ավելի հեշտ սակարկելու քո հաշվին, ասենք ձեզ ոնց աթվում, Ռուսաստանն ու Թուրքիան պիտի գնան բան խոսելու, մի կողմից ասում ենք բանա, թուրանական մեծ ծրագիրը, էլ մյուս կողմից ռուսները ասում են մեր կայսրական մեծ, կայսրապաշտական մեծ ծրագիրը, հիմի ես երկուսով որ գնան խոսելու, լավ տեսնում եք Ուկրաինայում ինչա կատարվում, ու Ռուսաստանը խնդիրներ ունի, դա Ուկրաինան է խնդիր, բոլորը այնտեղ, ամբողջ աշխարհը այնտեղ խնդիրներ ունի, Ռուսաստանը խնդիր, առաջին խնդիր ունեցողն է, որովհետև ինքն է ուղիղ պատերազմի մեջ ու չի ձգում, Թուրքիան ասում է, գիտես ինչ, այս մասով կարամ ես քեզ ձեռ բռնեմ, ինչ անելու, բայց պիտի Հայաստանով մի հատ այսպես, մի հատ Հայաստանը տեսել եք քարտեզի վրա, Ռուսաստանի առաջ մի հատ գյուղ է, մի հատ գյուղ, տարածության մասով, տարածքի մասով, հավազի այդ գյուղի միջով մի հատ ճամփա պիտի տաս, հնի ասելու չէ, գիտեք, հայերը իմ դարավոր բարեկամներն են, ուստի պարոն Էրդողան ես չեմ կարող թույլ տալ, որպես, հա, այսպես է, ասենք, հա, սա մաքսիմումն է, դա չի լինելու, ուղղակի քանի որ Հայաստանը որոշակի սուվերենություն դեռևս պահպանել է, ու փորձում է միջազգայինորեն ամեն օրով ամրացնել, դա Ռուսաստանին դրա համար էլ ձեռ չի տալիս, որովհետև չի կարողանալու սակարկել սուվերեն այլ երկրի միջոցով, դրա համար ինքը պիտի Իրանով անի, որ հետո ասի լավ ես էր քո երազանքը, պիտի աշխարհում մնա մի հատ հայեն էլ թանգարանում, խնդրեմ աղբեր ջան քեզ, բայց այն հարցը պիտի լուծվի, սո այստեղ մեծ երկրներն են մեծ խաղերով, բայց չէ, մարդիկ կան կամ չեն հասկանում, չէ, կան քաղաքացիներ, ովքեր իսկապես չեն հասկանում, որովհետև շուրջօրյա իրենց ուղեղը լվանում են այլ բաներով, եվ այդ շուրջօրյա ուղեղ լվացողները հենց հասկանալով են դանում, հիմի դեկը մտնես, պարոն, չգիտեմ որ ազգի ներկայացուցիչ, այս ասածների տակ մի հատ էլ հայոյան կգրես, ցույց կտաս մաքսիմումդ, մաքսիմումդ, քանի կար բանա, Սնուպ Դոգի համերգը բերում եք էստեղ Արցախ, այնտեղ սովամահ է լինում, նայում ես ասողը, եթե չեմ սխալվում Գայա Արզումանյան, չէ, Արուն ազգանը երկչու, լավ ասում են, ասում ես լավ դեմի մարդ ա, սիրտը մխկտում ա, արտահայտվում ա, հետո նայում ես նույն Գայա Արզումանյանը ակումբում քեֆերի խնջույքների մեջ ա, լավ, այսքան անհետևող, ասենք, չգիտես ինչ ասես, չես ուզում ասես, մարդ ա, կինա, երկչույի ա, վերջու, վերջու, չես ուզում բան ասես, հապես չի կարելի այդքան հեշտ լինել, այդքան հեշտ չեն լինում, կամ
Մետ հարստամ էլի։ Այդ որ Անա Հակոբյանը Բադրջանի Պամիդորի նկար էր նկարանել, այնտեղի ազգային ժողովի այն մի հատ կինքա դաշնակցական հեռախոսային կապով ով է գդու գբան սենց պաթոսային խոսում էր։ Ու սենց աղմուկ էր մի հատ Հայաստանով, Սփյուռքով, Արցախով գտել էին խնդիրը ինչումն է կայանում։ Բախի ոչ մեկը չէիք խոսում, որ տղա ջան, տորթով նկար մի դիր, մենք ստե սոված ենք մի 200 մետր էս կողմ։ Էդի խիչ էր տարածվում ոտեն շատ։ Էդ բանը էլի, որ այսօր ադրբեջանցին էդ նկարը ցույց տար, ասենք, հարա տես Արցախում ապրող մարդիկ ոնց են, լավ, էդ մի օկին կարող են հնարավորություն ունեցել, բայց անգամ տես ինչ օրն են դրել դրա համար, որովհետև սովա։ Այդքին հիմի տեսակ, որ դուք մեխանիզմի զոհ եք, ձեզանով մանիպուլաց, դուք գլխականակ եք, գլխականակ, ենտեղ այլ կերպ են խոսում, այլ կերպ են գծում, այսքան օգի կուղարկենք ես հարցով, այսքանը սենց կանեն և այլն, և այլն, այդ գնացող նովա, անող ովա։ Կամ Եսա Արան Ազարեթյան, հիանալի է գրել, ասումա, քա ջայրայիկը կատաղել է, մակ անվտանգության խորհրդից պահանջում եմ, ես էլ պահանջում եմ թոշակս չավելացնելու հաշվին Սևանի ափի պլյաժըդ, հույս ունենք Արայիկը Հարությունյան կպատասխանի, ձեռը ինչ է առնում, ասում են 2-3000 դրամով են թոշակը բարձացրել, 2-3000 դրամով բարձացնելով եկան կրկնապատկել են արդեն, բայց հիմա ձեզ ասեմ, այդ կրկնապատկումը պիտի այն ժամանակ եղած լիներ, որ հիմի այն կրկնապատկածը կրկնապատկվեր, բայց ձեր թոշակները գնացել դարել է անձնական օգտագործման պլյաժներ ու սեփական գազաբեզալ լցակայաններ, ու այսօր գնացել է 21 տվին 330,000 հոգով ձենեք տվել էլի։ Լավ դրական լուրը, կապանում օդանավակայանը շուտով կգործարկվի։ Մենք խնդրենք տոմսերի գնի արժեքի մասին էլ բան ասեք, որովհետև ոնց մանեն գալիս չեն գտնում այդ ինչ կարժենա։ Այս օդանավակայանը երբեք չէր, նույնիսկ ես դա սենց բան ասեմ, եթե օդանավակայանը աշխատեր, աշխատած, հիմա ասում, նախկինները չէ պիտի անեին, նախկիններից ենքոմ օդանավակայանը ոչ ոք չէր գործարկելու, չէ՞, որովհետև նախկիններից ենքոմ սովետի ժամանակ գործարկվել է, նախկինների վաղ չի գործարկվել։ Հիմա ես հարց եմ տալիս, իսկ ինչ կարող է որոշակի ստրատեգիական օգնություն լիներ դա, եթե Կապանի բանը, օդանավակայանը 44 օրյայի ընթացքում աշխատեր։ Ոչինչ չի արվում, ոչինչ չարացները դուրս են եկել, ոչինչ չի արվումից են խոսում։ Ուրեմն, իր սուտ մեկնաբանություններով, կեղծ մեկնաբանություններով հայտնի Արսեն Բաբայանն է գրառում արել, փաստաբան Արսեն Բաբայանի ֆեյսբուքյան գրառումը, քաղ բանտարկյալ Արմեն Աշոտյանի կալանքը երկարացվեց 2 ամսով, այս առումով լիարժեք կիսում եմ Տիգրան Աթանեսյանի պնդումը, որ Աշոտյանի կալանքի որոշումները դատավորը չի ընդունում, այլ անձամբ վարչապետի պաշտոնը զբաղեցնողը, ասել եմ, կկրկնեմ, Աշոտյանին ձեր բանտերով չեք կարող լրացնել կամ ճնշել, Աշոտյանը բանտախցում շատ ավելի ազատ է, քան նա իր տանը կամ կառավարության աշխատասենյակում։ Հրաշք Արսեն Բաբայանը, հրաշք, հրաշք։
Ce carul le răsel, iper bi ajuțele ne zbiat bana azel. Vor să-mi bolori în gățele, mă tas muncneri meci. Hava căfele, nici anem, jogurt, nici anem. Ekek, calana voreng, ekek. Când ațel capere în gătel ban. Ai, zice raș, kek duc. Ce gite zice astăzi? Evi, Kahban Tarkyali Masov. Արամ Մինասյանի կողմից կատարված չարաշահումների արդիվ քննվող վարույթի շրջանակներում հեմոդիալեզի պարագաներ մատակարարած ընկերության տնօրենի կողմից վերականգնվել է պետությանը պատճառած շուրջ 415 միլիոն 663 հազար 470 միլիոն։ Մի դավաճան։ Դրա միջապով ամուր, այո, Հայաստանի Հանրապետության բյուջեից ով մի կոպեկ ուտումա, դավաճանա, 2 կոպեկից արդեն ընտանիքը թեմայի մեջ է մտնում։ Հայաստանի Հանրապետության, մեր պետության, ուրեմն ես ձեզ ասեմ, զինվորը մեր երկրում սրբություն է։ Բացի մեր ծնողների սրբություն լինելը, որոնց թոշակն եք լափում, զինվորը նույնպես սրբություն է, ում ձեռի զենքն եք լափում։ Եվ այո, ձեր բնորոշումը ցանկացած մեկը, ով բյուջեից մի կոպեկ կերելա, բնորոշումը հետևյալն է. Դա վաճան։ Всё. Այնտեղ կգնաք դատարանը ձեզ ինչ կասի, քնչական կոմիտեները ձեզ ինչ կասեն, հանրությունը ձեզ ասում է՝ դա վաճան։ Ընկերության տնօրեն ընդունել է իր մեղավորությունը եւ ՀՀ քնչական կոմիտեի դեպոզիտ հաշվին է մուտագրել պետության պատճառած ամբողջ վնասը։ Իմի, դավ առաջին այսքից գործի հետ կապ չունի Աշոտյանի, բայց այս դաստիարակությունն է ձեր կառավարության ժամանակ։ Մի քանի օր առաջ էլ պետական համալսարանի, թե որ մի բուհի դեկան մեկաններին էին հավաքել, Աշոտյանի դրածոները չեն եղել, ոնց պարզվեց ընդեղ ընկեր հարազատ բարեկամական կապ էլ կա, այ Արսեն Բաբայան, չունես դու դրանցից մեկն ես, քեզ ինչ եմ եկել, ինչ եմ ասում, Կաղբան Տարկյան, դավաճան, հանցագործներ եք, հանցագործ եւ դավաճան, պետության կոպեկը լափած, սրբությունների կոպեկները լափած, փաստացի։ Ուրեմն, քանի որ կարճ ամնում ժամանակը, շատ էլի չեմ ասնի այլ թեմաներով ծավալվել, ավելովա մի պահ նույնպես եւս մեկ անգամ վերադառնամ Snoop Dogg-ին։ Իմ մարդիկ ասում էին, հիշում եք, մյա տարածվեց 23 միլիոն դոլար են վճարել, հետո հետի արանքից դուրս եկավ, շատ արագ հերքվեց, հետո 6 միլիոն դոլար եք վճարել։ Համար ով որ վճարելա գնաց հանրային հեռուստատեսություն, բերան-բերան ասեց, ասես նախ կոնֆիդենցիալ նույնը, բանը չեմ կարող ասել, ինչքան ենք վճարել, չի կարելի դա, որովհետև կարող ենք գնում, չգիտեմ, Ֆրանսիա ուրիշ գնով, Հայաստան գալսա ուրիշ գնով, դա չի կարելի ասել, չեն ասում նման բաները։ Եվ երկրորդ, ուրեմն, ժողովուրդ ջան, կարող եք դուք չսիրել, ես էլ եմ կրկնում, ես ինքս չեմ սիրում ռեփ, այդ ոճը չեմ սիրում, բայց ես գիտեմ ով անա։ Ասենք պարտադիր չի, չէ, Կոմիտաս, ասենք սիրի իտալացին, որ իմանա, թե ով է Կոմիտասը, չէ։ Իմ, ես էսի, մեն չի Snoop Dogg-ին համատում եմ Կոմիտասի, ուղղակի ես ոչերի մեջ բանըման։ Ուրեմն նայեք, Վրաստանը որպեսի դառնա ճանաչելի աշխարհում, Սարկաշվիլից սկսած բոլորով, միշտ հրավիրում էին գերաստղերի, որովհետև այդ ժամանակ իրենց միլիոնավոր հետևորդների ուշադրությունը լինում է այդ երկրի վրա, կրկնում են Վրաստան, լսեցին, հասկացան, իմացան։ Ադրբեջանը, որպեսի ճանաչելիություն ձեռք բերի աշխարհում, բերում էր գերաստղերի, ասեմ ավել, հա, ստեղ հարցում ասում են, բայց կան որ փողը տակ բերեք, հետո այդ փողը ոնց եք անելու, դու ձեր ինչ գործ։ Ես ես սենց ասեմ, օրինակ Ֆորմուլա 1-ից սկսած ինչ ասես անցկացրել է Բաքուն, եկամուտ է ստացել, չէ, դարել է ճանաչելի աշխարհում։ Ես հիշում եմ 2004-2005 թվերներ Արևմտյան Եվրոպայի երկրներից մեկում էի, դե դրանից առաջ էլ եղել են առանձին պատմություններ, որ ասում էի Արմենիա, ուզում էին հասկանալ որտեղ է, հետո ասում էին Վրաստան, ասում էի տակը, ասում էի Ադրբեջան, ասում էի չէ,
Այսինքն Վրաստանին ու Ադրբեջանին արդեն գիտեին, իսկ մեզ ստեղ թվում էր, թե աշխարհը մեզ գիտի։ Չի կարելի ախր, չի կարելի։ Մի խոսքով, եթերն էլ մոտեցավ ավարտեն, ռեժիսորը խառնվել է իրար, կարճ կարդամ Դավիթ Հովհաննիսյանի գրառումը։ Ինչքան էլ ուզեք կամ չուզեք, մենք հիմա մի նավարկության մեջ ենք, թշնամին նույնն ու բոլորինս է, բայց թիակները ով ոնց ուզում թիավարում է, որը այս իրավիճակում ամենասխալն է, ու քանի դեռ չենք գիտակցել, որ գոնե մեր բոլորիս թշնամու դեմ պիտի համախմբված ու խելացի պայքարենք, ոչ թե ով ոնց ուզում է, այսպես խառնը լինելու ու թշնամուն այդ ընթացքում շատ առիթներ ենք տալու, մեզ հարվածելու տարբեր ամբյուններից, որի ազդեցությունը բոլորինս է լինելու, ու ստեղ իմ ու քո չկա, ես համաձայն եմ այս մասով Դավիթ Հովհաննիսյանի հետ։ Եվ այո, քո ներկայացնող մի հատ լեգիտիմ մարմինն էլ իշխանությունն է, ու դա կարող ես քննադատել եւ այլն, բայց չես կարա դուրս գաս պետությանը դեմ, ինչա թե նա քո սրտովը չի, դու պիտի կարողանաս նրա խոսքին լսել, եւ այդպես է իշխանությունը, այդպես է, ոչ ոք ոչ լեգիտիմ ղեկավարի չի լսելու, ոչ ոք չի ելնելու գնայի մի տեսնի Սերժե ինչ ասում, որ լսի կամ կոճան, նրանք մաքսիմում կարող են ջարդել բոլորիս, որպեսզի մենք դարձել համախմբված չլինենք, ծրիվ-ծրիվ եղած լինենք, ինչպես որ արել են միշտ, անում են, ու քանի դեռ չեն ձերբակալվել, դեռ անելու են, եթերում ազատ շփումներ կհանդիպենք։